Նախագահը ստորագրեց. Սուրեն Պապիկյանը պաշտպանության նոր նախարար. Արշակ Կարապետյանը ազատվեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնից։ Նրանք փոխարինի փողվարչապետ Սուրեն Պապիկյանը, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը քիչ առաջ երկու հրամանագիր ստորագրեց, որոնցից մեկով Արշակ Կարապետյանն ազատվեց պաշտպանության նախարարի պաշտոնից, իսկ մյուսով Սուրեն Պապիկյանը նշանակվեց այդ պաշտոնում։ Այս մասին գրում էր Ավտոդա Նյուզը։